Գարեգինը Գդրիչ Ներսիսյանը, եթե ինքը որոշել է, որ տվյալ հոգևորականին կարգալուծ պիտի անի, ինչ կարգապահական, ինչ հանձնա, ում եք խաբում, ում եք խաբում։ Օրինակի համար իմ պարագային ամենամեծ ապացույցը։ Իմ պարագային մարդիկ ներքին կարգով ինձ ասում էին, Տեր Արմեն, ինքն է, մենք քո հետ խնդիր չունենք, իսկ երբ որ իրան եմ զանգում, ասում եմ, քո խնդիրը, քո պրոբլեմը ինձ հետ ի՞նչ է, ասում է, որ դեռ ես քո հետ խնդիր չունեմ, քո խնդիրը կարգապահականի հետ է։ Դուք Այսինքն տեսնում եք, տենց, դուք կաթողիկոսի հետ խոսել եք հեռախոսով։ Այո, երկու անգամ հետը խոսել եմ։ Մի անգամ մի առիթ կար, մի պսակադրություն, սրանից մի քանի տարի առաջ, որ ես պետք է ներկա լինեի, ուրեմն տվյալ թեմի առաջնորդը ինձ ասեց, շատ կներես, դե որովհետև առաջնորդը ինձ թույլ տված էր Քարամյանը, որ ես այդ պսակի ես նախագահ եմ, բայց հետո մի քանի օր առաջ ինձ զանգեց, ասեց, Տեր Արմեն, շատ կներես, ասեց, բայց Էջմիածնից ինձ զանգեցին, որ դու չես կարա ներկա լինել նախագահել։ Ասեցի, բայց ինչի, ասեց, չգիտեմ։ Վերցրեցի տելեֆոնը, խոսեցի եպիսկոպոսների հետ, այդ հանձնախումբի հետ, ասեցին, մեր հետդ խնդիր չունենք, կաթողիկոսն է։ Հեռախոսը վերցրեցի, զանգեցի իրան, ասում, Տեր Արմեն, ես քո հետ խնդիր չունեմ, քո խնդիրը կարգապահականի հետ է։